Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Այսօր ես կներկայացնեմ մի հիանալի դիմակ մաղադանոսի օգնությամբ, որը օգնում է մեզ վերացնել պիգմենտները, այսպես ասած պեպենները, չի վերացնում ամբողջովին, բայց գույնն է լավ բացում է։ Շատ հեշտ է պատրաստելը, շատ արագ կարելի օգտագործել շաբաթական 2 անգամ։ Ինչ է հարկավոր մաղադանոս, նաև հարկավոր է բլենդեր։ Եթե բլենդեր չունեք, կարող եք շատ մանրջ կտրատել, որպեսզի իրեն հյութը դուրս տա մաղադանոսը։ Հիմա ես կկտրատեմ, բլենդերի օգնությամբ կմանրացնեմ։ Այս դիմակը նաև շատ օգնում է, գույնը, մաշկի գույնը շատ լավ բացացնում է, հավասար տոն է տալիս, այնպես որ փորձեք, եթե օգուտ չլինի, հաստատ վնաս չլինի, բայց շատ փորձված դիմակ է, ես ինքս օգտագործում եմ դեմքի պիգմենտների համար, շատ լավ օգնում է։ Նաև վերջում, մինչև վերջն այդ ևս կներկայացնեմ մի բաղադրատոմս, նույնպես մաղադանոսից, որը էլ ավելի հեշտ է օգտագործման համար, եթե սա պետք է ամեն անգամ պատրաստել և օգտագործել, նա կարելի է պատրաստել և թողել սառցախցիկում։ Հիմա այսպես կմանրացնեմ, կվերածեմ խյուսի, որպեսզի կարողանամ քսել դեմքիս։ Քսելու ենք և պահելու ենք մոտավորապես 20 րոպե, 15-ից 20 րոպե, եթե բայց քսելուց հետո կտեսնեք, որ դեմքի վրա ինչպիսի ծակծկում է կամ տհաճություն է պատճառում, ապա լվացեք գոլ ջրով և քսեք սնուցող դիմակ։ Եվ այսպես, այսպիսի տեսք ունի մաղադանոսը, հիմա հենց ձեռքի օգնությամբ կքսեմ դեմքիս և կսպասենք 20 րոպե, որից հետո կլվանամ գոլ ջրով և կքսեմ կրը։ Քանի որ մաղադանոսը նաև ձգում է մաշկը, կրեմ հետո կսում եմ նրա համար, որպիսի դեմքը փափկի։ Այսպիսի տեսք ունի։ Հիմա ներկայացնեմ նաև երկրորդ տարբերակը, որը ավելի հեշտ է պատրաստում։ Մաղադանոսը դնում ենք բաժակի մեջ, վրան լցնում ենք եռացրած ջուր և թողնում ենք, որպեսզի թրմվի և սառի, որից հետո մեր սառած ջուրը և մաղադանոսի հետ լցնում ենք սառույցի ամանների մեջ, ուղարկում սառցախցիկ, որից հետո ամեն առավոտ կարելի է 1 կուբիկ հանել և դեմքը մերսել այս սառույցի կտորով։ Նաև շատ լավ թարմացնում է և տոնիկի կարիք չի լինում։ Այսօր այսքանը։